ասում, որ ունենք ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան։ Ալեն Սիմոնյանը թքած ունի քաղաքացու վրա։ Բառիս բուն իմաստով։ Ալեն Սիմոնյանը պնդում էր, որ գերիները իր համար էլ չկան։ Էլ չեմ ասում, որ Ալեն Սիմոնյանը իրան իրավունք է վերապահում ընդհանրապես խորհուրդներ տա ազատագրած Արցախ պահած նախագահի։ Ալեն Սիմոնյանը ամենալավագույն դեպքում կարող է խորհուրդ տա գազանանոցում ինչ-որ մի հատ ուխտի։ Ալեն Սիմոնյանը իրավունք չունի անգամ յուրաքանչյուր նախկին ղեկավարի անունը արտաբերելու, որովհետև Ալեն Սիմոնյանը մինչև 2018 թվականը սովորական, ամենասովորական մեռել էր խաղում, պարիր թե կարող ես շանթում։ Ալեն Սիմոնյանի մասնագիտությունը մասնավորապես Կարքին Հայկոյի մոտ մեռել աշխատելներ։ Հիմա այդ ոնց դառա, որ հիմա ներկայիս Ալեն Սիմոնյանը պետք է ունենա BMW մակնիշի մեքենա, իր համար առանձնատուն լինի ու մի հատ էլ պնդի, որ գիտեք ինչ կա, ես որ BMW ունեի։ Դուք մինչև 2018 թվականը այս պերաշկի փողը չունեիք, չէիք կարում ձեզի թույլ տայիք 2 հատ ավել պերաշկի, էլ չեմ ասում դուք չէիք կարում ձեզի թույլ տայիք մսով պերաշկի, էլ ուր մնաց BMW-ներ, առանձնատներ, գումարներ։ Եվ այդ որ ասում ես ես էլի սովորական շարքային պատգամավոր եթե լինեմ, էլի Ալեն Սիմոնյան եմ ֆրֆռալու։ Որտեղ ես Ալեն Սիմոնյան դու ֆրֆռալու։ Այդ որտեղ ես դու կարում ֆրֆռաս առանց անվտանգության աշխատակիցների, առանց այդ ձեր պահնորդների ու մնացածների, ովքեր որ քաղաքացու ձեռքերից բռնում են, որ դու թքես այդ քաղաքացու վրա։ Այդ դու քանի անգամ ես այդ Երևանցի կենտրոնցի տղա, քանի անգամ ես կարողացել դուրս գաս փողոցում քայլես առանց անվտանգության աշխատակիցների ու իրավիճակին դու արդյոք տիրապետում ես, որ եթե շարքային պատգամավոր ելնեմ, ես էլի Ալեն Սիմոնյան եմ ֆրֆռալ։ Այդ ուզում ես ասես Ալեն Սիմոնյանը թքելու բրենդ է դառը, դու էլ կարող ես հանգիստ շրջես փողոցներում, դե հիմա գնա ու շրջի Երևանի փողոցներում։ Արդյոք դա քո մոտ կստացվի ու դու անվտանգ կհասնես ակետից բեկետ։ Այդ ձեր մեքենաները, այդ ձեր առանձնատները, էլ չեմ ասում, որ ձեր մեքենաները ասում եք զրահապատ մեքենաներով չենք շրջում։ Դուք զրահապատ մարդկանցով եք շրջում, որպեսզի ավել մի հոգի ձեզ չհանդիպի փողոցում։ Որն է ձեր քաղաքական երաշխիքները, որն է ձեր ընդհանրապես ապրելակերպի այն իրավիճակի երաշխիքները, որ դուք ընդհանրապես որպես Ալեն Սիմոնյաններ գոյություն ունեք։ Ձեզ ուղղակի ձեր պաշտոնն է պահում։ Ձեզ պահում են ներկա իշխանություններից յուրաքանչյուրին ԱԱԾ-ն, ՊՊՑ-ն ու նմանատիպ ծառայությունները տարբեր ծայերով։ Թե չէ ձեզ ընդհանրապես ոչ հայ ժողովուրդը ընդունում է, ոչ էլ ուզում է հանդուրժի։ Ուղղակի դուք այդ ՊՊՑ-երի ու ԱԱԾ-երի տակ, այդ քողի տակ, որ իբր դուք խաղաղասեր եք, խաղաղություն եք բերել, թքած ունենալով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա իրանց պարտքերն եք ավելացնում ու վերջի վերջո պնդում եք, որ այ գիտեք ինչ կա, մենք սենց, մենք նենց։ Մենք տեսել ենք ձեր իշխանությունները ինչի են ընդունակ։ Դուք հանգիստ կարում եք մեր զոհվածների դիակները մեշոկների մեջ պահեք։ Գիտեք մոռացել ենք։ Դուք կարում եք հանգիստ հղի կնոջը վրաերթի ենթարկեք ու փորձեք մարսեք էտի, գիտեք մոռացել ենք, դուք կարում եք քաղաքացու վրա թքեք ու փորձում եք էտի դուք ինքները ձեզ համոզեք, որ հայ ժողովուրդը հանդուրժում է։ Դուք այդ իշխանություններն եք, որ մեր զոհերի հիշատակը չեք հարգում։ Էլ չեմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը սրտիկներ անելով, այդ սրտիկներն էլ չգիտենք Ալիևին է անում, թե Էրդողանին է անում, դա հետագայում կպարզվի։ Տարածաշրջանում Իսրայել-Իրան պատերազմը ամբողջությամբ խայտառակ իրավիճակ ադրբեջանցիները կենտրոնացրել են սահմանում իրեն զորքերը պատրաստվում են պատերազմի, մեր 3 կողմից պատերազմի են պատրաստվում, 4-րդ հարևանի մոտ նստած թմբուկ զարգեցեք Նիկոլ Փաշինյանը Վրաստանում է։ Սենց ոնց կարելի է, որտեղ եք տեսել, մենք երբևիցե ունեցել ենք նման երկրի ղեկավար, որ հարևան պետությունը պատերազմի մեջ է, բոլոր իրենց սահմանային խնդիրներն են փորձում լուծեն, համաշխարհային 3-րդ համաշխարհայինը հենց հիմա 5 է պակաս ու մեր երկրի վարչապետը թմբուկ է զարկում Վրաստանում։ Տենց բան, տենց ղեկավար, կյանքում երբևիցե տեսել եք, լավ մենք այսքան խայտառակություն, որտեղից են այսքան խայտառակություն հավաքվել, դարձել քաղաքացիական պայմանագիր ու կեղեքում են մեզ։
Մենք ունենք տարածքային խնդիրներ, օկուպացված Ադրբեջանի կողմից հայկական տարածքներ, իդեպ իրենք արդեն առաջ են գալի օգտվելով առիթից, իսկ մենք թմբուկ զարկեցեք Նիկոլ Փաշինյանը Վրաստանում է։ Արդյոք մենք պետք է հանդուրժենք ու եւս մեկ անգամ այս 26 թվականին թույլ տանք, որ իրենք խայտառակեն ու պախարակեն մեզ։ Արդյոք մենք հայերս լինելով դարերով առաջի քրիստոնյաները ունենալով նման պայքարի հայրենասիրական պայքարի ջահը կրողները, ազատագրական պայքարի ջատավոգողները, մենք պետք է այս պարտվածներին, կզածներին հանդուրժենք, մի հատ էլ իրենք քարոզարշավ անեն, անունը դրեն ներկուսակցական քարոզարշավ, պերաշկիները, ձեռները ավտոբուսներով ֆրֆռան, մի հատ էլ սրտիկ ավտոբուս ճարեն, մի քանի հոգի քաղաքացիներ ճարեն, համոզեն, որ այ գիտեք ինչ կա, մեզ սիրում են։ Այդ ո՞նց եղավ, որ դուք ասում եք մենք միազնյա առաջատարներն ենք, մենք ընտրություններին ավելի շատ ձայն ենք հավաքելու, քան նախորդ ընտրություններին, հիմա էլ թե բա գիտեք ինչ կա, թույլ չենք տալու, որ ընդդիմությունը Գյումրի 2 անի։ Բա եթե դուք միազնյա առաջատարներն եք, ժողովուրդը ձեզ սիրում են, Գյումրի 2-ի մասին ո՞նց կարող է խոսք լինի, եթե Գյումրի 2-ը ընդդիմության հաղթանակ էր։ Այդ ո՞նց եղավ, որ Գյումրի 2-ի քաղաքապետը հիմա կալանքի մեջ է։ Հիմա ուզում եք ասեք մենք ում որ վարչապետ ենք դնելու, այդ մարդուն տանելու եք կալանավորեք, ոնց որ Դավիթ Համբարձումյանին։ Ու վերջի վերջո, այդ ոնց եղավ, որ դուք իշխանությունները չեք տիրապետում իրավիճակին ու շատ լավ էլ գիտեք, որ հայ ժողովուրդը ձեզ չի հանդուրժում, չի էլ ուզում իրանց քվեն տա։ Այս մարդիկ ձեզանից հոգնել են։ Այս մարդիկ երկիր ձեզ չեն վստահում։ Գիտեք ինչու չեն վստահում, որովհետև դուք պարտվել եք, դուք կզած եք, դուք թշնամու հետ բանակցել չգիտեք, դուք անգամ դաշնակիցների հետ բանակցել չգիտեք։ Իսկ գիտեք ինչու չգիտեք, որովհետև ձերը պերաշկին է, ձերը կուկուրուզն է, հասկանում եք, ձերը մերի հետ չի համաձայնեցվում, մերը քրիստոնեությունն է, իսկ դուք անգամ դավանանք չունեք, ձեր դավանանքը փողն է, դոլարը, մանաթը եւ այսպես շարունակ, հասկանում եք, մենք տարբեր ենք։ Վերջի վերջո եկեք ընդունեք, որ դուք հայ ժողովրդի հետ ոչ մի կապ չունեք, դուք չեք կարող լինել մեր ղեկավարները, դուք չեք կարող մեր ճակատագիրը որոշեք, հասկանում եք, որովհետև դուք ձեր ճակատագրի տերը չեք անգամ։ Սիրելի հայրենակիցներ, ՔՊԱ-կանները անցողիկ են, Նիկոլ Փաշինյանը անցողիկ է, մեր ժողովուրդը, մենք, մեր հավատքը ոնց դարերով եկել է, տենց հավերժ գնալու է։ Լինելու են պատմության մեջ դավաճաններ, կզածներ, պարտվածներ, խաբեբաներ, ստորներ, սրիկաներ, բայց մենք պետք է գիտակցենք եւ ընդունենք, որ մենք Սպարապետի գործը պետք է շարունակենք, Գարեգին Նժդեի գործը պետք է շարունակենք, Անդրանիկ Օզանյանի գործը պետք է շարունակենք, մեր մեծերի եւ պապերի գործը պետք է շարունակենք։ Մենք պետք է շարունակենք մեր հայրենիքում ապրենք իրական խաղաղության ներքո եւ այդ խաղաղությունը կլինի միայն այն ժամանակ, երբ որ չեն լինի այս իշխանությունները, ախր այս իշխանությունները բացի հարստանալուց ու չարիք բերելուց ոչինչ չեն փոխել մեր կյանքում, հասկանում եք, չենք գտնի գեթ մեկ քաղաքացի, բացի Ախուրյանցի անոյից, որ ընդհանրապես գոհ լինի այս իշխանություններից, յուրաքանչյուրը տարբեր բնակավարներում լինի ուսուցիչ, թե տաքսու վարորդ, ինքը դժգոհ է, չենք գտնի գեթ մեկ բնակավար, որտեղ որ կասեն այ գիտեք ինչ կա, Նիկոլ Փաշինյանը այս ինչ գործը հաջողել է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որը հավաքածու է, ուղղակի հավաքածու է, վերցրել են չստացված դերասանների, ավելի լավ թքողների, ավելի, չգիտեմ, մի քիչ ավելի գեշ մարդկանց, մի քիչ ավելի անգրագետ մարդկանց, մի քիչ ավելի չոբան մարդկանց, ազգային ժողովի պատգամավորներ ունենք, ասում են կպի գործերիդ, դա պատգամավորի խոսելավոճ է, այդ ազգային ժողովում, որ ինչ կատարվում է, այս ՔՊԱ-կանների արքու բարքերը, որ նայում ենք, մենք արդյոք պետք է հանդուրժենք, որ նման պատգամավորներ ունենանք։ Մենք ունենք էկոնոմիկայի նախարար, որ չի կարում 5 անգամ 5 բազմապատկի։ Հիմա հարց Գևորգ Պապոյանին, Գևորգ Բլից հարցում է, էլի ասենք, 2 անգամ 2, 11 անգամ 13, մեկին գումարած 1, դե փորձի արագ պատասխանես այդ հարցերին։ Մի հատ հավաքվեք, դուք ձեր մեջ գոնե աղուսակ սովորեք,
սովորական թվաբանություն սովորեք։ Հիմա որ ասեմ $100,000 գումարած $200,000 արագ կգումարես կասես, չէ, որովհետև այդքան գումար կարաս ուտես, բայց երկու անգամ երկու չես կարա բազմապատկես։ Ադրբեջանական բենզինի գինը, չգիտես, չես կարող անգամ X2 YZ անես, ոչ մի բան չես կարող անես։ Դրա համար 1100 դրամով դու 5 լիտր բենզին ես լցնում, մենք 1.5 կամ 2 լիտր, նայած ըստ օրվա գնի։ Էսա ձեր հաշվարկները, ձեր հաշվարկներով 7 միլիարդը մեր պարքն է, բայց ձեր գրպանում է։ Իսում եք են տեսակետը, որ իրապես իրենք իրապետում են սոցհարցումներին, դրանով օգտավորված, ընկել են մազերմազ, և իհարկե տեսանք ունենք արժանապատիվ քաղաքացիներ, որ դուրը ուղղակի փախում են իրենց ներքին։ Շնորհակալություն։ Ուրեմն Մարիամ ջան, շատ լավ հիշեցրեցիք, ասեմ, այս վերջերս հարցումների հետ կապված ինձ զանգել էին։ Ինչ որ անհասկանալի համարը այդքան էական չի։ Ուրեմն, բա մենք հարցում ենք կազմակերպել այդ հարցումը անոնիմնի է եւ այսպես շարունակ։ Հիմա տեսեք, հարցումի շրջանակներում նշեմ հարցերը։ Տեսեք, ինձ հարցնում են, որ Իրանում ապրում են ադրբեջանցիներ, պատերազմի շրջանակներում, արդյոք դուք վտանգ տեսնում եք, որ ադրբեջանցիները գան Հայաստան։ Ես բնականաբար պատասխանում եմ, որ իհարկե վտանգ տեսնում, որտեվ Իրանի ադրբեջանցիները անգամ Իրանի ժողովրդի հետ հաշտ չեն, էլ ուր մնաց հայ ժողովրդի հետ հաշտ լինեն։ Հետո ինձ հարցնում են, արդյոք դուք լսել եք Արևմտյան Ադրբեջան խոսքը եզրույթը կամ ընդհանրապես որպես բառակապակցություն։ Ու ես ուսուն զարմացած ասում եմ, բայց հարգելի հայրենակից, դու հիմա հայերեն ես, չէ՞ խոսում։ Ասում եմ, այո, ասում եմ, դու ո՞նց ես արտաբերում, ո՞նց ես քեզ թույլ տալի, ասես դուք լսել եք կամ ընդունում եք Արևմտյան Ադրբեջան եզրույթը կամ խոսույթը։ Ո՞նց կարա 2026 թվականին լինի մի խոսույթ կամ թեզ, որտեղ որ հարցում իրականացնեն հայերի մեջ, որպեսզի հասկանան Արևմտյան Ադրբեջանը ընդունելի է, թե ոչ։ Հիմա հարց առաջանում, այդ ում կազմակերպվածն է, բնականաբար իշխանությունների, չէ՞։ Ես բացառում եմ, որ ընդդիմությունները կարան կազմակերպեն նման իրավիճակ ու նման հարցումներ, որտեղ որ հարցնեն դուք հավատում եք Արևմտյան Ադրբեջանին։ Բնականաբար մենք ոչ միայն չենք հավատում, այլ բացառում ենք, որ Արևմտյան Ադրբեջան եղել։ Մենք ընդհանրապես բացառում ենք, որ Ադրբեջան եղել է։ Ադրբեջանը հորինել են, որպեսզի լինի այլ պետություն, որտեղ ապրեն ստեղից ընդեղից հավաքված, ոնց ԿՊՆ-ը ստեղից ընդեղից քորթոփալների հավաքածու, այտենց էլ ադրբեջանցիներն են հավաքել, որոշել են պետություն ստեղծեն ու ունենան։ Հիմա այդ հարցումների շրջանակներում, անգամ այդ հարցումների, որը իրանք են իրականացնում, իրանք չեն տեսնում արդյունքները, որ իրանք չունեն բացարձակ մեծամասնություն։ Այդ հարցումները եթե իրապես ներկայացնում են ներկայիս վարչապետին, ուրեմն ինքը պետք է հասկանա, որ ինքը սպառվում է, որ ինքը ձախողել է անգամ ընտրությունները, անգամ եթե ինքը փորձի ընտրությունները կեղծի, ինքը իր մեջ գոնե համոզված է, որ իրեն հայ ժողովուրդը արդեն իսկ մերժում է, հայ ժողովուրդը չի հանդուրժում ներկայիս Նիկոլ Փաշինյանին։ Հիմա նաև մի հարց, հին Նիկոլ Փաշինյանը, եթե ներկա Նիկոլ Փաշինյանին հարցնի, եղբայր, դու ո՞ր խոստումդ ես կատարել, նոր Նիկոլ Փաշինյանը այդ հարցի պատասխանը չունի։ Հին Նիկոլ Փաշինյանը ժամանակին ասում էր, միսը թանկա խառը կանաչի կերեք։ Հիմա հին Նիկոլ Փաշինյանը նոր Նիկոլ Փաշինյանին հարցնում է, միսը թանկա, ինչ ուտենք։ Հիմա դե թող նոր Նիկոլ Փաշինյանը հին Նիկոլ Փաշինյանի հարցերին պատասխանի։ Դուք պատկերացնում եք, սիրելի հայրենակիցներ, հին Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ինչ կաներ նոր Նիկոլ Փաշինյանի հետ։ Մենք բոլորս այս իրավիճակի ամենամեծ վնաս կրողներն ենք։ Այսինքն այն ինչ կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, վնասը այն ջարմեն քաշողը մենք ենք, բայց հարստացողը այս իշխանություններն են։ Սրանք կերել են մեզ, այս 8 տարի է, այս պերաշկու նման ուտում են մեզ, մեր կյանքերը, մեր փողերը եւ այսպես շարունակելու են, եթե վերընտրվեն։ Ես ուղղակի բացառում եմ, որ Նիկոլ Փաշինյանի օրոք հնարավոր է գեթ մեկ լավ իրավիճակ։ Շնորհակալություն։ Ես